Բողոս Սարաքելի թուղթը եփեսացիներին, գլուխ երկրորդ, մահից դեպի կյանք։ Եվ դուք մեռած էիք ձեր մեղքերի ու հանցանքների մեջ, որոնցում մի ժամանակ ընթանում էիք ըստ այս աշխարհի սովորության, հնազանդվելով օդում տիրող իշխանի այն ոգուն, որ այժմ ներգործում է ապստամբող մարդկանց մեջ։ Նրանց թվում և մենք բոլորս մի ժամանակ ապրում էինք մեր մարմնի կրքերով և կատարում մարմնի ու մտքի ցանկությունները, և իսկապես աստծո բարկության արժանի մարդիկ էինք ուրիշների նման։ Բայց աստված, որ առատ է ողորմությամբ, իր մեծ սիրով, որով սիրեց մեզ, մինչ մեռած էինք մեր մեղքերի մեջ, մեզ կենդանացրեց Քրիստոսով, որովհետև շնորով փրկվեցինք։ Նրա հետ հարություն տվեց մեզ, և նրա հետ նստեցրեց երկնքում Քրիստոս Հիսուսով, որպեսզի գալիք բոլոր դարերում ցույց տա իր շնորհի անչափելի մեծությունը մեր նկատմամբ, քաղցրությամբ ի Քրիստոս Հիսուս, որովհետև աստծո շնորհով փրկվածներ եք հավատի միջոցով, և այս ձեզնից չէ, այլ պարգևն է աստծո, ոչ էլ ձեր գործերից է, որպեսզի ոչ ոք չպարծենա, որովհետև նրա արարածներն ենք Քրիստոս Հիսուսով ստեղծվածներ բարի գործերի համար, որոնց համար էլ աստված առաջուց պատրաստեց մեզ, որպեսզի դրանք կատարենք։ Մեկ Հիսուս Քրիստոսով։ Ուստի և դուք հիշեցեք, որ մի ժամանակ հեթանոսներ էիք մարմնով, այսինքն անթլպատ էիք, այդպես էիք կոչվում մարմնի վրա ձեռքով կատարված թլպատություն չունենալու պատճառով, քանի որ այն ժամանակ առանց Քրիստոսի էիք և հեռացած Իսրայելի քաղաքացիությունից, օտարացած խոստման ուխտերից և ոչ մի հույս չունեիք ու առանց Աստծո էիք աշխարհում։ Իսկ այժմ Հիսուս Քրիստոսի միջոցով դուք, որ մի ժամանակ հեռացած էիք, մերձավորներ եղաք Քրիստոսի արյամբ, որովհետև նա է մեր խաղաղությունը, նա, որ երկուսը մեկ դարձրեց, քանդեց իր մարմնի մեջ միջնորմը, թշնամությունը, և հրամաններով տրված պատվիրանների օրենքը ջնջեց, որպեսզի իրենով երկուսին դարձնի մի նոր մարդ և խաղաղություն հաստատի ու իր խաչով հաշտեցնի երկուսին մեկ մարմնի մեջ Աստծո հետ, քանզի թշնամությունն սպանեց իր խաչով։ Եվ եկավ խաղաղություն ավետարանեց ձեզ հեռու եղողներիդ, և խաղաղություն մոտ եղողներիդ, որովհետև նրանով է, որ երկուսս էլ արտոնություն ունենք մերձենալու հորը մեկ հոգով։ Ապա ուրեմն, օտար և պանդուխտ չեք, այլ համակաղակացի սրբերին և ընտրանի Աստծուն, կառուցված առաքյալների և մարգարեների հիմքի վրա, որի անկյունաքարը Քրիստոս Հիսուսն է։ Նրա վրա ներդաշնակությամբ հաստատված ամբողջ կառույցը տիրոջով վերաճում է մի սուրբ տաճարի, որի մեջ դուք էլ նրա հետ կառուցվում եք որպես բնակարան Աստծո սուրբ հոգու միջոցով։